Սիրելի բարեկամներ, ողջունում եմ բոլորիդ նախ լսարանում եւ նաեւ ովքեր որ մեզ միացել են Zoom-ի միջոցով, որոնք իմիջիայլոց Երևանից, Ռուսաստանից, Ֆիլադելֆիայից եւ այստեղ Կալիֆոռնիայից հաճախ միանում են մեր գրաբարի դասընթացին։ Մենք ուղիղ ակադեմիական մեկ կիսամյակ, ուրեմն 16 շաբաթ, ինչպես համալսարաններում է լինում, ունեցանք մեր կանոնավոր դասերը, որոնց ընթացքում քերականության, բառապաշարների, տեքստերի թարգմանությունների, վարժանքների, պրակտիկ, ինչպես ասում են, թարգմանությունների միջոցով փորձեցինք մտնել գրաբարի մեջ, իմաստների, բովանդակության։ Ես ապշում էի, թե ինչ մանրակրկիտ հարցեր էին հնչում բոլորիդ կողմից, որ խիստ ուրախալի էր ինձ համար, եւ մեծ է իմ վստահությունը եւ ցանկությունը, որ այս շաբաթները օգտակար եղան գրաբարը նախ իբրև հոգևոր արժեք մեր ներսում ունենալու, նրա մեջ ավելի մեծ չափով մտնել կարողանալու համար, հայերենի հիմքերը ավելի լավ հասկանալու համար, հոգևոր լիցքեր ստանալու համար եւ բազմաթիվ այլ առավելությունների առնչվելու համար։ Այս իմաստով դասընթացը վստահաբար ծառայեց իր նպատակին։ Դրա համար ես ուզում եմ հայտնել իմ շնորհակալությունը։